Հայաստանում վրացական Իվերիա համայնքը նշում է հիմնադրման 25-ամյակը։ Իվերիան նպաստում է հայ-վրացական մշակութային կրթական գիտական կապերի ամրապնդմանն ու վրացերենի տարածմանը մեր երկրում։ Գրեթե բոլոր թանգարաններում ելույթ ենք ունեցել։ Մենք ունենք թերթ, հիմա չունենք։ Ես կազմակերպել եմ մեծ միջոցառում 2008 թվականին բոլոր ազգային կազմակերպությունների փառատոնը հայց նույն դահլիճում և բոլոր ազգությունները ներկայացրեցին իրենց երկու պարը։ Վրացական համայնքի անդամները հիմնականում կանայք են, որոնք ամուսնացել և ընտանիք են կազմել մեր երկրում 1998 թվականից համայնքին կից գործում է նաև Կիրակնորիա դպրոց, որտեղ դասավանդում են վրացերեն, երգեցողություն, պատմություն, աշխարհագրություն և ազգային պարեր։ Սովորում են ոչ միայն վրացիները, այլ հայրը, ովքեր ունեն վրացական արմատներ և առհասարակ այդ հայրը, ով ուզում են վրացական մշակույթի հետ առնչվել։ Կազմակերպում է այսպես հայ-վրացական բարեկամության երեկոներ։ 25 տարում հասցրել են գործակցել ու համատեղ նախագծեր իրականացնել Հայաստանում ապրող մյուս ազգային փոքրամասնությունների հետ, նաև գրական աշխատանքներ են հրատարակել։ Տպեցի երկու գիրք ալմանախ, որտեղ լույս տեսավ այդ գրքում բոլոր ազգությունների ստեղծագործությունները։ Եվ երկրորդ գիրքը տպեց 7 լեզվով, առաջի գիրքը 4 լեզվով էր, երկրորդ գիրքը 7 լեզվով։ Այսինքն մենք աշխատում ենք ոչ թե միայն մենք ներսում մեր գործանենք, նաև ուրիշ ազգությունների հետ համագործակցենք և ակտիվ իրար լավ ճանաչենք։ Իվերիան բազմաթիվ նոր ծրագրեր ու նախաձեռնություններ ունի, որոնք կշարունակեն նպաստել երկու երկրների միջև հարաբերությունների խորացմանը տարբեր ոլորտներում։ Էլեն Սարգսյան, Արամ Հարությունյան, Լուրեր։